Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Անդրեասյան, փաստորեն ձեր դեմել էր իրականացում այս արշավը, սա ինչի արդյունք է, ինչի հետևանք է, ինչպես կորակեք։ Դե Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը նորություն չէ բոլորիս համար, վախկոտ անձնավորություններով իշխանությունը պահելու համար պատրաստ է ամեն ինչի, եւ այն մարդիկ, ովքեր ուղիղ իր դեմքին ասում են իր դավաճանությունները, իր հանցագործությունները, փորձում է ռեպրեսիաների, շինծու քրեական գործերի, կանոնավորումների միջոցով կանխել։ Իմ քրեական գործի մասին շատ կարճ ասեմ, որ Ալեն Սիմոնյանն է դատարան դիմել եւ նեղվելա, որ ասել եմ, կրկնեմ ասածներս, ես թաքցնելու ոչինչ չունեմ, ոչինչի համար չեմ զղջում, ինչ ասել եմ, պատրաստ եմ 100 անգամ ավել ասեմ։ Ես պարզապես ասել եմ, որ Ալեն Սիմոնյանը թող իր մորը դատի, ով ուխտի նման թքում է ժողովրդի վրա, հիմա ավելի մեկնաբան եմ ասածիս իմաստը, մենք մարդկանց մեջ սովորություն չունենք, որ մեկը մյուսի վրա պետքա թքի, ուխտերն են թքում, դրա համար այդ համեմատությունը տեղի եղել, եւ ասել եմ, որ մարդիկ Ալեն Սիմոնյանին բ-ի տղայով են դիմում, եւ դա նորություն չի, եւ ով հասկանում է, հասկանում է, ով էլ չի հասկանում, այդ բ-ի տղան կարա լինի տասնյակից ավել բարեր, բ-ով սկսվող, պարտադիր չի, այն ինչ Ալեն Սիմոնյանը իրեն ընդունում է, դա հասկանա։ Այսինքն, խնդիրը կանում է նրանում, որ այս իշխանությունները պարզապես վախի մեջ են իշխանությունը կորցնելու։ Իմ գործը թույլ գործա կարծում եմ, ինչ վերաբերվում է Նարեկ Սիմոնյանին, Վազգեն Սաղաթելյանին, այն հաղորդումը, որը իրականացնում էին Նարեկն ու Վազգենը, շատ մեծ ճանաչում է գտել, բացահայտում էր Նիկոլի դավաճանությունները, եւ ոչ միայն դրա համար Նիկոլ Փաշինյանը ցանկանում է լրացնել բոլոր այն մարդկանց, ովքեր իր բացահայտում են իր դեմքը։ Մի հատ համեմատություն անեմ, երեք տեսել ենք Մոսկվայում ողբերգական իրադարձությունները, այդ ահաբեկիչներից մեկին երբ որ ձերբակալում էին, բռնում էին, ես իմ սենց իմ մեջ հիշում էի առավոտյան ոնց են Նարեկ Սամսոնյանին պարկացրել գետնին, ու այդ Ինգուշեցիայից այդ տերորիստ, ով բազմաթիվ մարդկանց մահանալու պատճառ էր դարձել, կանգնած ձեռքերը տանում, այսինքն համեմատական կարգով էլ միջազգային ահաբեկիչների հետ էլ, նայեք Նիկոլը ինչքան է վախում մեր երկրի ընդդիմադիրներից, որ նման շոուներով է ձերբակալում, շինծու քրեական գործեր հարուցում։ Արմեն Աշոտյանի մասով խոսենք, Արմեն Աշոտյանը ընդդիմության շարքերում ունի ամենամեծ հետևորդների քանակը, Նիկոլ Փաշինյանի ցանկացած գործողումից եւ դավաճանական քայլից առաջ պատրում էր նրա դեմքը, դրա համար Արմեն Աշոտյանին էլ կալանավորել են, բայց այդ գործի ծիծաղելիությունը եւ ոնց ասեմ, անհամատեղելիությունը ինչու՞մ է կանում, տուժող չկա, բողոքող չկա, մեղադրանքը ապացուցված չի, Արմեն Աշոտյանը 10 ամսից ավելա բանտարկված է։ Նարեկ Մալյանին ինչի համար են ձերբակալել, ասելա գնանք Նիկոլենստուն սուրճ խմելու, այդ մարդուն ձերբակալել են, կամ բա 5000 հոգու, 5000 մեր եղբայրների զոհվելու պատճառ ես դարձել, 10000 ավելից քառակուսի կիլոմետր Արցախից հանձնել Թուրքին, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հողերես ծախել, ծախում ու շարունակում ես, ուզում ես քեզ մեր չքրվեն։ Այսինքն ես չեմ հասկանում, այդ մարդիկ չեն հասկանում, որ հայը ու իրանք տարբեր են, տարբեր արյուններ ունեն, տարբեր շահեր ու տարբեր մտածելակերպեր։ Մամիկոն ասելնա դարելա քաղաքապետ, սխալ է երևի արել, որ դարել է քաղաքապետ, բանտարկել են, այսինքն ինչի մասին է խոսքը, այս մարդիկ բոլոր են մարդկանց, ովքեր պայքարում են իրանց դեմ, կալանավորելու են, լրացնելու են, փորձելու են եւ ռեպրեսիաների են ենթարկելու, բայց փորձը ցույց է տվել, որ մեզ դրանով չեն լրացնելու, ինձ էլ կարան ստեղից կալանավորեն, պատրաստ եմ 7-8-10 տարի նստեմ, իմ գաղափարից չեմ հրաժարվելու։ Նիկոլը դավաճանա, հայրենիք վաճառող է, ով Նիկոլի կառավարությունից ազգային ժողովից է, պատգամավորա Նիկոլի խմբակցության, իրանք համահավասար դավաճանեն, հանցագործեն ու հայրենիք վաճառող։ Սա մեր դիրքորոշումն է, որը փոփոխման ենթակա չի նույնիսկ գնդակահարման դեպքում։